Այս վիդեոյով ուզում եմ ցույց տամ, թե ոնց եմ իմ այսպիսի ծիները դարձնում դրամ և փոխանցում քարտից։ Մտնում եմ այս վալետ, տեսնում եմ ինչքան ունեմ, մտնում եմ обменять, ընտրում եմ այսպիսի ծին, ունեմ 282, իրան պետք է դարձնեմ tether, ընտրում եմ ու գրում եմ այն գումարը, որը ունեմ, 282, տեսնում եք, ես փոխանակելու պարագայում ունենում եմ 276,36։ Տալիս եմ обменять, վերջին այսպիսի ծին դարձավ USDT։ Հիմա համոզվեցինք։ Հիմա ինձ պետք է սա ուղարկել Binance-ի վրա, ընտրում եմ отправить, անպայման առաջի հերթին նշում եմ սետը TRC20, հետո գրում եմ այն գումարը, որը ունեմ, 276,36, տեղից ինձ պահում ա նորից կոմիսիա, մտնում եմ Binance, եթե Binance-ը նոր եք գրանցել, բացելու է մոտորապես սենց, դրա համար սեղմում եք մարդուկի վրա, հետո այս սա ուղղակի փոխում եք Pro-ի, Lite-ը փոխում եք Pro-ի, որ ավելի հեշտ լինի աշխատելը։ Մտնում եք кошелёк, սեղմում եք спотовый кошелёк, ввод, գտնում եք USDT-ն կրիպտովալյուտաների մեջ, USDT եք գրում, ընտրում եք սա և էլի նորից սետը դնում եք TRC20 և այս փոքրիկ կոճակի միջոցով copy եք անում ձեր հասցեն։ Դուրս եք գալիս տեղից, մտնում եմ նորից այս վալետ և адрес получателя տեղը գրում եմ այդ հասցեն։ Տալիս եմ отправить, բնականաբար ինձնից հիմա կոդեր կուզի, mail և Telegram, երկուսն էլ նշում եմ, գրանցում եմ կոդերը, տալիս եմ подтвердить։ Ինձ ասեց, որ ընդունվել է իմ заявка-ն, դուրս եմ գալիս այս վալետից, մտնում եմ, ոստեղ ես, օքեյ, всё, տեղափոխվել եմ, մտնում եմ Binance։ Binance-ի վրա արդեն մեկ կա, այդ նշանակում է, որ իմ փողը արդեն փոխանցվել է։ Մտնում եմ спотовый և տեսնում եմ, որ իմ USDT-ները տեղում են 275,36։ Տալիս եմ перевод, спотовый кошелёк-ից перевод եմ անում, ստեղ ինձ պետք է USDT, նշում եմ մաքսիմում գումարը ինչքան ունեմ, տալիս եմ подтвердить։ Հիմա մտնում եմ пополнение, արդեն վաճառքի պրոցեսն է սկսում, մտնում եմ P2P, ստեղ ևս ցույց է տալի իմ գումարը, մտնում եմ P2P, ստեղ տալիս եմ продать, որտեվ ինձ պետք է վաճառել դրանք, անպայման ընտրում եմ, որ լինի դրամ, որտեվ իմ քարտը դրամային է, ես արդեն ստեղ նշել եմ, հետո ընտրում եմ վճարման եղանակը, Ինեկոբանկն է ինձ պետք, բայց կարող եք միանգամից երկու բան նշել, օրինակ, հիմա ես կընտրեմ Ինեկոն, և ինձ տալիս է առաջարկում ա, ովքեր կգնեն ինձնից դա։ Առաջինը ինձ հարմար չի, որովհետև իմ մոտ դոլարը ստացվում է 100 հազարից ավել, իսկ ես առաջինը մինչև 79 հազար գործարք անում, դրա համար ես կընտրեմ King Change, երկրորդ տարբերակը։ Ստեղ նշում եմ все, որտեվ իմ ամբողջ գումարն եմ ուզում, հա, տեսեք, 114 164 դրամ, ընտրում եմ վճարման տարբերակը և продать с нулевой комиссией։ Այս վճարման տարբերակը ես արդեն նախօրոք լրացրել էի, դրա համար ստեղ երևում է, բայց եթե դուք առաջի անգամ եք անելու, կտա ձեզ բան, որ գրեք, տեղ կտա։ Ստեղ ես պարտադիր մի հատ, ում որ վաճառում եմ, իրան մի հատ գրում եմ, բարև ձեզ, ոնց եք, ստեղ եք, ոնց եք չգրեցի, ստեղ եք, ու սպասում եմ ինքը ինձ պատասխանի։ Եթե սենց վաճառքի պահ ունենաք ու տաք продать ու գրեք, մարդը ձեզ չպատասխանի, ոչ մի խնդիր չկա, 15 րոպե հետո ավտոմատ ձեր գումարը նորից էլի ակտիվանում է ու դուք կարող եք իրան վաճառել մեկ ուրիշին։ Հիմա, օրինակ, ես ստեղ գրել եմ բարև ձեզ, ստեղ եք, տեսավ արդեն, գրեց այո, այդ նշանակում է հիմա կփոխանցի, գրում եմ շատ լավ, սպասում եմ։ Ու սպասում եմ, երբ որ ստեղ այս պատուհանը փոխվի, այնտեղ ինձ տալու է подтвердить платёж, այդ նշանակում է, որ ինքը փոխանցել է, բայց դրա համար ես պիտի մի հատ ստուգեմ։ Ստեղ սպասում եմ դեռ։ Մինչև գումարը չի փոխանցում իմ քարտին, ես չեմ հաստատում, որ այս գործարքը վերջնական ավարտվի։ Սպասում եմ, սպասում եք այնքան, մինչև որ ինքը կհաստատի գնորդը այս պարագայում։ Իմ հաշվին պիտի նստացնի 114 դոլար, 114 164 դրամ։ Հենց տենց էլ փոխանցելու է ինքը։ Ես մոռացա սկզբում ցույց տամ, Ինեկոյի վրա մի քանի 100 դրամ կա, բայց վերջում, ահա, վсё, ինքը նշեց, որ փոխանցել է։ Ես հիմա մտնում եմ իմ Ինեկոն, որպեսզի ստուգեմ իրական այդ գումարը ինձ հասել է թե չէ։ Մտնում եմ և այո, հասել է։ Շատ լավ է։ Նամակն էլ եկավ։ Նորից մտնում եմ Binance ու հաստատում եմ, որ ստացել եմ իրա փոխանցումը։ Այստեղից դուրս է եկել, նորից եմ մտնում կաշելյոկ, пополнение, այստեղ P2P, այստեղ գտնում եմ, որտեղ եմ իրան կորցրել, որտեղ կարմիր ինչ որ բան տեսնեք, ուրեմն տեղ է։ Այս оплачено գտա։ Всё, հիմա տալիս եմ платёж получен։ Այս կլորիկներից մեկն ու մեկը նշում եք, այստեղ Binance ասում է, որ զգուշ եղեք, բան, в общем, զգուշացնում է ձեզ, այդտեղ վտանգավոր բան չկա։ Հաստատում եք, տալիս եք կոդ подтверждения, SMS է գալիս ձեր հեռախոսին, այդ կոդը գրում եք։ Այս պահը կարևոր է, անպայման ուշադիր եղեք, որ հաստատեք, որ մաշենիկ որպես չգրանցվեք ու Binance-ում ձեր բանը բարձր լինի, ռեյտինգը։ Всё, հաստատեցի։ Եվ ստեղ մի հատ ուղղակի գնահատում եմ այս մարդուն, որ ինքը արագ փոխանցեց, գրում եմ положительный, быстрая сделка, хорошая цена։ Всё, իրան գնահատում եմ, որ իր ռեյտինգն էլ բարձր լինի։ Ու ստեղ ուզում եմ տեսնեք, որ 19.01, հիմա 19.04։ Всё, միացեք հիմա։